Ողջունեցի սիրելի արազատներ։ Դեր Հիսուս Քրիստոսի սուրբ սիրով ողջունեմ ձեզ բոլորդ։ Սուրբ Հովսեփ Գաթողիկե Վանքեն։ Փացարիք խաղաղություն է այստեղ։ Դեր Հիսուս Քրիստոսի այլագերբության արցանին դիմաց կանգնածեմ ողքին Մովսես Մարգարեն Դաստապանյա Բադիրանը ձեր կբռնած, իսկ այս կողմը Եղիա Մարգարեն, որ երկինք փոխադրող գարկի անիվով կանգնած է հրեղեն գարկով, որոնք դեր Հիսուս Քրիստոսի հետ կզրուցեն և Հիսուս անոնց կխոսի իր խաչելության մասին։ Սիրելներ, վանք մնե ուր գադարյալ խաղաղություն կա և ամբողջությամբ լեռներով շրջապատված։ Չորս կողմը լեռներ են սիրելներ, անաբադի մեջ և գադարյալ խաղաղություն։ Եվ ինչպես կտեսնեք դիմացը, այստեղը սիրելներ, արծանները որ կան, 14 գայաններն են Հիսուսի վերջին թեպի կողկոտա բարձրացման և դեր Հիսուս Քրիստոսի հաղթական խաչի նշանը։ Ներքևը նաև գա հայր Հովսեփի, ուրեմն արծանը, գա դեր Հիսուս Քրիստոսի արծանը, և նաև Մայրիկ Աստվածածնի արծանը, իսկ ներքևը գտեսնեք վանքն է ամբողջությամբ, գեղեցիկ վանք, ուր վանականներ կա բին այստեղ, Վիետնամի կաթոլիկ ուրեմն վանականներ։ Այստեղը մենք եկանք ռիտրիթի խորհրդածության և Աստուծո կամքով որոշած ենք սիրելներ, ինչպես գիտեք ամեն տարի հավատքույսեր առաքելությամբ ես կկատարեմ հոգևոր մտամբոպման գիշերմը աբաշխարության երեգոմը, որով մեր բոլոր մեղքերը դեր Հիսուս Քրիստոսի դիմաց կբերենք և կխնդրենք, որ դերը ներե մեզի մեր մեղքերը, և այս միշտ կկատարեմ ավակ շապատեն մեկ շապատ առաջ, որպեսի ավակ շապատը մտնենք գադարյալ խոնարհությամբ և մաքրված, որպեսի Քրիստոսի չարչարանքներուն հետ կողկոտայի ճամփան գալենք և Քրիստոսի հետ հարություն առնենք։ Առայդ Աստուծո կամքով մարդ 23-ին ձաղգազարդեն մեկ օր առաջ շապատ օրը, այստեղ մի օրյա ուխտակնացություն պիտի կատարենք, ուր պիտիքանք այստեղ պիտի աղոթենք գադարյալ խաղաղության մեջ և Աստուծո հետ պիտի հաղորդակցինք։ Ուրեմն սիրելիներ, մարդի 23-ին շապատ օրը առավոտյան ժամը 7-ին բասերը գլենդելեն ճամփա բիդելեն քալու համար Սուրբ Հովսեփ այս վանքը։ Միայն արծնակրվողները գրդան մեզի հետ կալ, պետք է մեզի հետ արծնակրվիք, որպեսի սիրելներ կարողանանք բոլորին դեղ տասավորել։ Շատ պիտի խնդրեմ, որ մեզի հետ գաբի մեջ ըլակ, ես այս դեսահոլովակին վերևը, վիդյոին վերևը համար գտնեմ հեռախոսի համարը, որ գաբի մեջ ըլակ։ Քինը սիրելներ, փոխադրամիջոցը և նաև գեսորվան ճաշը 100 ամերիկյան դոլար է։ Ասեմ, որ բակի ճաշեր պիտի ըլան, որպեսի կարողանանք իսկապես բայեցողության այդ մեջ թե ֆիզիկական բայեցողություն կատարել և թե նաև հոգևորապես Աստուծո մոտիկնալ։ Պիտի խնդրեմ սիրելիներ, որ անպայմանորեն զանգեք և արծրակրեք, մի օրյա ուխտակնացություն է, առավոտ ժամը 7-ին պիտի ելենք ճանապարհ և ժամը 7-ին իրիկվան նույն օրը վերադարձած պիտի լինենք նույն տեղը, ուր որ ես Սուրբ Կրոջ սերդողություն կկատարեմ գլենդելի եկեղեցին։ Ասիկա լավակույն առիթ է բոլորիդ համար, որ իսկապես ավակ շապատը չսկսած, հոգևորապես պատրաստվիք, ինքնակնությամբ այս խաղաղ վայրին մեջը դիրոջ դիմաց կանք, որպեսի դերը սիրելներ մեր բոլորին մեղքերը ները,
եւ կարողանանք իսկապես ավակ շաբթվան յուրաքանչյուր օրը եկեղեցի հաճախելով հաղորդակցիլ հաղորդվիլ նաեւ օրվան խորհուրդով եւ լրջությամբ քալել քողքոտայի ճանապարհին Հիսուսի հետ, ինչպես Սիմոն Գյուրենացին Հիսուսի հետ խաչը շալգեց, այնպես էլ մեր մեղքերուն խաչը, որ Հիսուս շալգեց մեզի համար, մենք էլ սիրներ իր գողքինը լանք, որպեսզի դիրոջ հետ քողքոտա բարձրանանք եւ ապա արժանի լանք Սուրբ Հարության։ Հետևաբար սիրելի քույրեր եղբայրներ, գգրտնեմ շաբաթ օր մարդի 23-ին առավոտ ժամը 7-ին բասերը ջամփա բիդել են գլենդել են, որպեսի այս վանքը կանք, որ դեղի բիդի ունենա, թե ուրեմն ժամերկություն, թե հոգևոր խորհրդածություն, թե խաչի ճանապար և թե նաև աբաշխարության ու բժշկության աղոտքներ։ Կինը $100 է, անպայման զանգեցեք, որպեսի կարողանաք սիրելներ արձնագրվել, եւ պիտի խնդրեմ, որ նաեւ ձեր սրդի ուխտի նվերնալ, եւ որ այս եղկակ նաեւ ուխտի նվերնալ ունեք, որպեսի վանականներնալ իրեն կարողանան այստեղ ապրիլ խաղաղությամբ մեջ։ Բոլորիդ համար գաղութենք սիրելներ, գաղութեմ մանավանդ, որ մեծ բակը բոլորիս համար վերածվի խոնարհության բահվան, մեզ մե գդրենք ամեն տեսակի մեղք եւ ամեն օր ավելի դիրոջ մոտենանք, որպեսի իր Սուրբ ներկայությունը եւ օրդությունը վայելենք։ Աստված ցեզ արադաբես ողորտնե, օրդնյալ մնացեք, ողջ մնացեք եւ անպայմանորեն մեզ հետ կապի մեջ մնացեք։